Պապայի գերեզման զարմացած են ֆրիգջան։ Էս առավոտ դեր վռազո չէ այ բալակ։ Սպասեի կգայի, քեզ էլ կվերցնեի, միասին կգայինք էլի։ Այ ֆրիգջան։ Շատ զգացված եմ, բայց ուզում եմ հասկանալ, ինչով եմ արժանացել այդ պատվին։ Դե, որովհետև դու ինձ իսկականից սիրում ես, ու ես իսկականից կարևոր մարդ եմ քո համար, ու դու անպայման ամեն ինչ կանես, որ ինձ ցավ չպատճառի։ Կարո՞ղ ես ստաժավոր անբարոյականը բանը ասել։ Իմացիա, ոտը համապատասխան տեղից կփոկեմ, ես տեղյակ եմ, այտենց մինայի։ Տանոյի հետ խոսել եմ, հերրախոսով ինձ ամեն ինչ ասելա, տեղյակ եմ, գիտեմ, որ եկելա ու քեզ հետ խոսելա։ Եսքի ոչ էլ հիշում եմ, քավոր դրա մասին, կամ էդ իովա, որ մի հատ էլ դրա համար ես մանտրաժ ընկնեմ։ Ցավը տալ տանեմ։ Դու երբեք մանտրաժ չես ընկնի, ես դա չեմ թողնի։ Ապրես ցավը տանեմ, դու պետք է ֆրֆրաս ու զածիդ պես։ Քավոր բան ինչի՞ չէր ասել, թե ում կազինոյում եմ գրվել ու մոտից ես ինձ անել։ Ո՞վ ասել քեզ։ Այդ ընկերոջդ լակոտը։ Փաստորեն այդ Շավոյի լակոտը, ում հետ դու խնդիր ես ունեցել, հանդիպել ես, հա։ Հա, երեկ իրանից գողգոհել ասում էր, անենց մանթոնգա։ Ախ, Շավո, դու ոնց որ տղա ես ուզում կորցնես, հա։ Լավ, չեքավոր ես գիտեմ, որ դու այդ արել ես նրա համար, որ ես ինձ վատ չզգամ, բայց խնդրում եմ, մյուս անգամ որ այդպես բան լինում է, ինձ ասա, որ ես իմանամ ինչ հակահարված տամիմ ծշնամուն։ Այ բալա, այդ խլնքոտը իրանից ի՞նչ է ներկայացնում, որ ինքը քո ծշնամին լինի։ Այ քեզ բան, չէիր կարող ասել, անենց չանես, որ քավորս հորդ կողանա, սաղ կյանքը պապա ասելով մանգակ ու տենց էլ չգտնեք։ Պապայի գերեզման ես դա անող եմ, ֆրիկ։ Դե լավ, քավոր, արի, արի գնանք առուն տամ, այդ ավելի կարևոր է, հա։ Պապայի գերեզման, անենց եմ ուզում, որ տղես դուրս գաս, ֆրիկ, այնքան էլ մաքսիս նման ես, գնացինք, արի։ Նա մեր խոր պարկացնեմ գա։ Բնության գրկում շատ հանգիստ է լինում, Էմիլի ջան, ու բնությունը քեզ կօգնի ճիշտ որոշում կայացնելու համար։ Անելիքներս հասկանալու համար ինձ բնություն ու հանգիստ պետք չի, մի գիշերն էլ ինձ բավարար էր։ Էմիլի ջան, Սպարտակի հանդեպ շատ դաժան մի եղի, ախր դու ներել էիր արդեն իրեն։ Մանո, չասես, չպնդես, որ ներեմ նորից։ Հանուն ձեր սիրո, հանուն ձեր գեղեցիկ ընտանիքի, հանուն ձեր երեխայի։ Ինչ գեղեցիկ ընտանիքից ես խոսում, եթե չկա անկեղծություն, հարգանք, նվիրվածություն տվյալ ընտանիքում։ Կարծում ես, որ այդ ամենը ձեր ընտանիքում բացակայում է։ Մանո, ես ասում եմ, այն ինչ որ կա, եթե լիներ, Սպարտակը հաստատ չէր դավաճանի ոչ ինձ, ոչ էլ երեխուն։ Ախր գրեթե բոլոր տղամարդիկ էլ դավաճանում են իրենց կանանց, ու այդ կանայք հանդուրժում են դա։ Բայց ձեր դեպքում էնպես է ստացվել, որ Սպարտակը քեզ դավաճանել է այն ժամանակ, երբ դու իրենից երես էիր թեքել։ Ես այդ ժամանակ Սպարտակի կողքին էի, Մանո։ Միայն թե նա ինձ ոչ ընդունում էր, ոչ էլ ներում։ Կամ եթե թեկուզ մենք միասին չլինեինք, ինչի պիտի նա նման բան աներ, եթե սիրեր ինձ։ Չեմ հասկանում, ինչի ենք մենք միշտ արդարացնում տղամարդկանց։ Այդ ինչի ես նրան չդավաճանեցի։ Չէ՞ որ ինքն էլ էր առիթներ տվել շատ։ Էմիլի, թող խոսեմ, Մանո։ Ես չեմ կարող հասկանալ այն կանանց, ովքեր լուր հանդուրժում են իրենց ամուսինների սիրուհիներին։ Դու շատ լավ գիտակցում ես, որ Սպարտակից հեռու տանջվելու ես։ Ինչի՞ չես մտածում, որ նրա կողքին եմ տանջվելու։ Այդ երեխան ոչ մի բանով մեղավոր չի։ Ուղղակի նա իր գոյությամբ իմ ու Սպարտակի երջանիկ ընտանիք ունենալու բոլոր հույսերը ոչնչացրեց։ Ոչ դու կարաս առանց Սպարտակի, ոչ էլ Սպարտակն առանց քեզ։ Երևի արդեն ժամանակն է, որ սովորեմ, թե արդեն
Սովորել եք, որ պիտի առանց նրա մեռնեմ։ Դու ամեն անգամ ինքդ քեզ համոզում ես, որ պետքա ուժեղ լինես ու պետքա առանց Սպարտակի ապրես, բայց դա քեզ մոտ չի հաջողվում, Էմիլի ջան։ Այս անգամ նորի շամանը։ Ինձ մեծ ցավ պատճառում է, որ Սպարտակ նորից երեխա է ունենալու։ Ես այդ ամեն ինչին ականատես եմ եղել նրանց տանը։ Նրա ծնողների ոչ ջերմ շփումն ու ոչ նախանձելի հարաբերությունները դրա վառ ապացույցն են։ Չեմ հասկանում, ինչ ես ասում, Էմիլի։ Մանո, Յուրի Բալայանը ժամանակին իր սիրուհուց երեխա է ունեցել։ Ու ես չեմ ուզում ապրել այն կյանքով, որ հիմա Սպարտակի մայրն է ապրում։ Ես չեմ ուզում, որ իմ երեխան մեծանա ու Սպարտակի պես ատի իր եղբորը կամ քրոջը, ոնց որ Սպարտակն է ատում տանային։ Հա՞։ Հա, Մանո։ Սպարտակի Ապոլինի եղբայրը տանոնը, պապայի սանիկ տանոն։ Ու Սպարտակը նրան ատում առանց իմանալու, որ նրա եղբայրն է։ Բայց ո՞նց։ Մանո, հիմա չեմ ցանկանում այդ մասին խոսել։ Հիմա հասկանում ես, որ մեր միությունը անհնարին է։ Չգիտեմ էլ ինչ ասել։ Թող Սպարտակը գնա ու ընդունի իր երեխային։ Թող այդ երեխան անհայր չմեծանա։ Դու այնպես ես ասում, Էմիլի, որ եթե Սպարտակը գնա այդ երեխային, ընդունի, դու նրան կներես ու կվերադառնաս։ Չեմ ստի, Մանո։ Ինձ մեծ ցավ պատճառում այն, որ ուրիշ մեկը նրան երեխայ է պարգևելու։ Հասկանում եմ, իրար հակասող բաներ եմ ասում, բայց իմ զգացմունքները էլ կարևոր չեն։ Եթե կա երեխա, ուրեմն Սպարտակը պիտի ընդունի նրան։ Ուրեմն, քո ասելով, Սպարտակը քեզ ու քո երեխային կորցնելու գնով պետք է այդ երեխային ընդունի։ Մանո, ես հրեշտակ չեմ, որ ես էլ կարողանամ այդ երեխային ընդունել։ Պարզ գիտակցելով, որ այդ երեխան հոր ու մոր միջև կապ է ստեղծելու։ Համ էլ ես ինչքան կարող եմ ինձ նվաստացնել։ Արես քեզ թվում ա վախենալու եմ։ Կրակում ես կրակի։ Սերեկվա դուխը դուր արա։ Իմ դուխը միշտ էլ տեղն է եղե։ Հիմա էլ որ զենքել էր մի 5 գյուլը, հաստատ գլխիդ կթողայ, որ ուրիշի քրերից հեռու մնաս դու արա։ Արա զենքը կտամ ձերդ քարով կլարեմ, այ համբալ։ Ոդ խրատները քեզ ու այն աղբորը դու։ Մեկ է քրոջդ գնա դաստիրակի, ասա որ առաջինը սովորաբար տղեկն են կայլանում, ոչ թե իրապեսները։ Սուս մնա։ Ապապա ջան։ Արա ուր ես ես առավոտ շուտ գնացել։ Պապա ջան, ձերս գործ կա, պրծնեմ կզանգեմ, հա։ Լսում ես այդ տղա։ Ոչ մի գործ, դավա շուտ արիտու։ Պապա ասի կզանգեմ։ Այդ տղա, ինք չխապես, ուր ես։ Պապա ջան, հիմա մի քիչ խառնեմ, կգամ կասեմ, հա։ Այլակոտ, լսի քեզ ինչ եմ ասում։ Եթե մի փոքր հարգանք ունես իմ անդեպ, հենց հիմի տուն արի։ Հը, փոշմանեցիր, ես չես ուզում կարակես։ Ես սաղ եմ թողում, արա, որ գնաս, քրոջը դաստիրակես ու ասես, որ ինձ հեռու մնա։ Ինքը հղի է, ու դու պտի երեխուն տերելնես։ Արա այդ հույսով է իրերը կիկե ասե այրը, պոր։ Յորա, ինչ ասեց, որ այդպես փոխվեցիր։ Դանասում լակոտ, անդասիրակ լակոտ ինչ որ գործողությունների մեջ է։ Ու բոլորիս ինքը փաստի առաջա դանասնելու։ Չասեց ուրա գնացել։ Հասկացար ինչ եմ ասում։ Որ քրոջդ կամ իր երեխուն տերելնող չկա անձինս այս տղու։ Գնա ուրիշ տեղ մարտման արի։ Ու եթե մի անգամ էլ զանգիկ, դու թե քուրդ ներում բեկում չի լինելու, հա։ Հասկացար։ Ես քո քթերից բերելու եմ սպո։ Հետո ինձ որ մեղավոր այդ փողոցային քուրսա։ Բրիկ, մենակ ազնվոր եմ բալես, իսրտ է ես արել, թե մենակ նրա համար, որ ինչ չնեղացնես։ Դե
Քա ուրիշքան կարելի էր ճշմարտությունից փախչել կամ կասկածներով ապրել։ Հենա ավելի լավ ամեն ինչ պարզ կլինի, բոլոր հարցերն էլ լուծված։ Ցավդ էլ տանեմ, բալես, բայց հիշի, ամեն դեպքում դու եղել ես ու կլինես իմ տղան։ Հա, բայց դու էլ իմացի, որ ինչ որ առանձնահատուկ վերաբերում ես չեմ սպասելու, ոչ էլ ուզում եմ, որ տենց լինի։ Ես կլինեմ նենց, ոնց որ տղեկը, ոնց որ միշտ։ Այ, ցավը տանեմ, Ֆրիկ ջան։ Ախր հիշի, սիրտը պատվերներ չի ընդունում, բալես։ Ճիշտ է, լսում է, ընդունում է, բայց անում է անենց, ոնց որ իրան է ձեռ տալիս։ Պատվեր ընդունելով որը գիտես ուր կգնային, կհասնեինք, է։ Արի։ Ինձ չեն խափի, էլի։ Ինձ չեն խափի։ Ես հասկացա։ Սրանց մոտ շտոտը նիտոյա։ Աղջիկս չի մեկնել երկրից, ու ես այդ մասին իմանում եմ ումից, Ռենայից։ Իմ տուն գալու փոխարեն գնում եմ Մանուի մոտ։ Սա ինձ համար խիստ վիրավորական է։ Սիրտս պայթում է ուղակի վիրավորանքից։ Ատենց մի նայ, քո հետ չեմ։ Դու ուղեկդ պին բռնի, չտանես գլուխս ուտես, վայ։ Ալո, գիտես ինչքան երազանքներ ունեմ ես։ Տերը թորներ պսակեմ։ Հա, ինչ, ինչ ես տենց զարմացած նայում։ Մտածում ես ես ջահել ջիվան աղջկան որտեղից թոր։ Դե շտո։ Կանեսնա։ Բալես, դու ինձնից գաղտնիքներ մի ունեցի։ Այդ Ագնեսի հետ ինչ եք խոսել կամ ինչ ա ուզում ինքը քեզնից, դու ինձ ասա։ Քավոր, ու ամեն անգամ դրա անունը տալով ինձ նյարդ հենացնում ես։ Դու էլ դա ասելով ինձ համոզում ես նրանում, որ դրան երբեք չես ընդունել։ Երբեք, Քավոր, հացալը տան։ Ու ոչ էլ կընդունեմ։ Ու ընդհանրապես, որ եթե մյուս անգամ հայտվավ իմ ճանապարհին, ես չգիտեմ էլ ոնց կվարվեմ, շատ վատ։ Դա քո խնդիրը չի, Բալես, ես հաստատ այդ կնգա հետ այդ հարցերը կլուծեմ, ինձ կանեմ, որ դա էլ քեզ երբեք չի անհանգստացնի։ Հələ մի րոպե։ Վարդուշ, լավ, դու մոտեցի ավտոյին, ես դրա ինչ ա ուզում։ Դե բարևի։ Ամեն օր էլ բարևում եմ, էլի, դա դա գնա։ Ալո։ Որպես օրինավոր կին, պարտք եմ համարում քեզ տեղյակ պահել, որ ես գնում եմ գյուղ։ Աղջիկան, ես չեմ հասկանում, գյուղ գնում ես ինչ անես, ինչ կա ձեր այդ թրկոտ գյուղում, այ մարդ, մեռար գյուղ գնալով, երեկ ես քրոջդ ճամպու դրել, արդեն կարոտեցիր, հա։ Թող մի բան էլ ես ասեմ, աղջիկը չի մեկնել երկրից։ Իա, մոլոդեց։ Շարունակությունը լսիմ, ինքը հիմա Մանոյի մոտ գյուղում է։ Օրո, հոգես։ Ու ես այս ամենը իմանում եմ Ռենայից, ու եթե ես չզանգեի, չէի էլ իմանա, պատկերացնում ես։ Բա գնա, հա, շուշուտ գնա, գնատես ինչ է եղել, չէ ասկացա ոչ մի բան, ուզում ես Կորյունին ուղարկեմ։ Այդա ես արդեն տաքսում մեջ եմ, ինչ կարևորա, Կորյուննա տանում, թե Սիմոնը։ Սիմոննովա։ Դա ասա։ Դավո ջան, եթե լավնա, ասա լավնա, եթե չէ, ճիշտ է ասա դու մենակ։ Լինա լավնա, բայց քոնը։ Լավ, հասկացա, իմը սրտովդ չի, հա։ Չէ, բայց սիրունա, բաբի։ Քոնը կոպիտա, ուզում ես ես կարամ քո համար ընտրեմ։ Լավ, համաձայն եմ, դու հիմա ինչ կոշի կընտրես, ես կվերցեմ, բայց մի պայմանով, որ պիտի պարտադիր բարձրակրունկ լինի, լավ։ Ինչի որ միշի բոյն լինես։ Բայց դու լավ գործից հասկանում ես, մուկ։ Ես վստահ եմ, որ միշտ էլ հրավիրված լինելու, ու ես ուզում եմ, որ տղաների ռեստորանի բացման օրը շքեղ տեսք ունենա։ Թե չէ մեկ էլ տեսար դրանք հարստացան, ու մեզնից սիրուն աղջիկները իրանց տարան մեզնից։ Չեմ կարում, ուրջունեմ։ Շատ եք լարվում։ Լարվելը ինչ կապ ունի, ուրջունեմ, չեմ կարողանում։ Մամ։ Բալես, դրսում կսպասես։ Մամա, ես ոնց մենակ թողնեմ։ Մենք իրա հետ ենք։ Ես ոչինչ չեմ ասկում,
Ինչ եք ինձ խափում։ Ինչի ճիշտը չեք ասում, որ ես երբեք չեմ քայլելու, որ ինչքան ապրեմ, ասենց մահճակալին պարկած եմ մնալու։ Եթե ուշ ու ցանկություն չունենա քայլելու, չեք քայլել, բայց դուք պետք է քայլեք, անպայման պետք է քայլեք։ Շատ եմ ուզում, որ մամաս բոլորի նման քայլի։ Իրը քրոջը ձգի, թե չէ ես այդ կանեմ իմ ձևով, վարի կտամ այդ իրան սախուջուջ ընտանիքը։ Թոլը մեկը փորձվի մի հատ քիթը կոխել իմ ընտանիքի մեջ ու փորձել ինչ-որ բան անել արա։ Սատ կսնեմ։ Չնայած արդեն դրանք իրանց փորձը արել են։ Որս արև ես չեմ հանգստանա ախպեր, ես չեմ ստապվի միջև եմ կան իմ տղու հետ չգա իմ տուն արա։ Ախպեր ձև չգա իմ ընտանիքը պտի իրա գլուխ հավկվի։ Ես մի գիշերը քեզ լրիվ հերիք էր եմ կաղջիք։ Պապա ջան, կներես, որ ասացիդ պես չվազեցի տուն, ու ասեմ, որ առաջիկա մի քանի ժամը տնշեմ էլ վազելու։ Այդ այն չես էլ ինչ ղայն ասնում, ինչ ես ինձ հունից անում։ Ես քան անգամ կարելի ասել, որ այդ քո հիմար քայլերը մեզ դնում ա հիմար դրության մեջ։ Ես գիտեմ, որ դու հաստատ լավ բանի համար չես գնաց այդտնից։ Գնացել էի երեկվա այն գեղի հերոսին սատկացնելու։ Էնը զանգեցիր, խանգարեցի, զենքս մնաց օդում։ Դա լակոտ։ Դու հաստատ հոգեկան խնդիրներ ունես։ Քեզ բուժելա պետք։ Արա աննասուն։ Ուրիշները մտածում են երջանկության մասին։ Իսկ դու ունես, իսկ դու մտածում ես, չէ ոնց անես, որ դժբախտ լինես։ Գինը դու երեխե թողին գնացին, այ հիմար լակոտ, փոխանակ մտածես դրա մասին, զենքը վերցրե գնացեն գելես այդ լակոտի խելքին, հա։ Դո պապա ջան, էդի ով է, ովը որ իրան էտես պայեր քո ու իմ ընտանիքի մոտ։ Պապուշ լակոտ, չես հասկանում, որ դու հասրել էի դրան, որ ինքներ առել է կելեր է զենքը։ Դու թո ռատը քաշի իրը քրոջը իրա հարցերը պարզի, պապա ջան, նա չի կարա իմ հետ հարց ունենա, հլը մի հատ է գա պարզի։ Ես էլ չեմ իմանում քո հետ ոնց խոսամայան դաստիրակ լակոտ։ Բաբջան, դու արի մի էլի այդ մոմենտներով ընձի կռուզի տարա, իմ համար միակ խնդիրը այսօր իմ ընտանիքին վերադարձնելն է, էլ թեմա չկա։ Դու ի՞նչ ես անում այդ ուղությամբ, մտածում ես այդ ուղությամբ, թե չէ։ Թե ո՞նց կարաս մտածես, դու անընդհատ բզում ես ու գնում ես զենքը վերցնում ես հաշիվներ մաքրելու։ Պապա ջան, այս պահին են ջեպկիրի աներգրադի ճամփին եմ, գնում եմ կնգաս ու երեխուս բերեմ տուն։ Պետ չի, մի գնա։ Ի պապա, մի րոպե առաջ լրիվ ուրիշ բան էիր ասում։ Լսում ես ինչ եմ ասում։ Եթե դու հիմի գնացիր, այդ աղջիկը քո հետ չի գա։ Ընդամենը մի օր է անց է վրեն, ու ինքը հաստատ քեզ ներած չի լինի։ Պտի ների, պապա ջան, 5 րոպեն էլ ա իրան հերիք, որից ների։ Այդ դու երբ ես ուրիշների խորհուրդը կարծիքը լսել, որ շարունակի, այդեն շարունակի, ինչքան կարա սխալ արա։ Վարդ, չէիր ասել, որ գալու ես։ Դու էլ չէիր ասել, որ աղջիկս էստեղ է ու երկրից չի գնալու։ Թե ես զանգելու էի, Մանոյին ես չեմ թողել, որ քեզ զանգի։ Մատ նստի էլ։ Էդ ինչի՞։ Ես քո ծնողն եմ, թե քո ծշնամին բալես։ Հիմա որ նեղել եմ քսս նեղանում ա, մերս գիժ ա, մերս սնդած ա։ Մանոն քեզ համար ավելի հարազատ է, քան ես։ Տենց մի ասա, մամ, խնդիրը ոչ դու ես, ոչ Մանոն, ուղղակի ես վայրն իր հանգստությամբ ինձ բերեց այստեղ։ Վայ, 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 վայ։ Իս վայրը ինձ հանգստությամբ բերեց այստեղ։ Ես ինչ-որ չեմ հիշում, որ դու գյուղի սիրահար լինես, Ազիզ ջան։ Ընդհանրապես, ես բացատրությունը չեմ գտնում քո այսօր ստեղ լինելու, քանի որ իմ իմանալով դու արդեն երկրում չպետք է լինեիր։ Վարդ, Էմիլին որոշեց, ես կխոսեմ։ Մամ, Սպարտակի մոտ գործեր առաջացան ու
մենք չկարողացանք մեկնել ու ինքն էլ որոշեց, որ մեզ բերի էստեղ։ Մենակ չասես, որ Բալայանների տնից մեր տուն գալով էլի կարող էինք հանգստանալ։ Հա, լավ, բայց կարող էիք, չէ, մի հատ զանգել, մի հատ զանգեիք, ասեիք, կամ էլ Ռենա չեղաց, աղջի, նա գոնե կարար մի բերան ասեր, ես էլ ընդերը պանիկայի մեջ, սահմանմանով դողում եմ, տնաշեն է։ Բայց տեսնում ես, չէ, պանիկայի մեջ ընկնելը ոչինչ չկա, վարդ։ Բայց երեխուս, տեսքը դուրս չի գալիս, Մանո ջան, գունատա ու անտրամադիրա։ Մենք ուզում էինք գնալ, չստացվեց, դրա համար տրամադրությունը ընկավ։ Իսկ ես դաժե շատ ուրախ եմ, որ չես գնացել։ Աչի մետ ավելի լավ բան ասեմ, կարող եմ զանգել ջանուլից ու ասել, որ ես էլ եմ ստեղ մնալու։ Լսիր, կարգին հանգիստ կանցկացնենք, բոլորիս համար։ Սալ չկա, որը իմ վրա էլ չկա։ Համար եթե վերջացնում ենք, բայց գիտես ինչ եմ մտացում, մտացում եմ վաղվա օրը լավ անցնի, էլի բացումը։ Չես ուզում Քավորին հիասթափեցնես։ Մենակ Քավորին չէ, ցավը տանեմ մեզ էլ, ես այս կառույցի հետ մեծ հույսեր եմ կապում, հետո գիտես մտքովս ինչ անցավ, կարաս պատկերացնես։ Ինչ? Մտածում եմ, այդ հրավիրվածների ցուցակում էլ ուն կարելի ավելացնել, օրինակ քո կարծիքով։ Ես արդեն մտածում եմ ինչը մտքովը տանցել, բայց պետ չի։ Չէ, ուզում եմ հատուկ հրավիրատ ամսով արկեմ Սպարտակ Բալեյանին, որ գա, տեսնի ես կառույցը, տեսնի էլի ոնց ենք աշխատացնում, որտև ինքը այնքան իդիոտ է, որ այդքան փող ծախսեց մեր չայնին էլ առավ, անգամ չի կարում վարձով տա։ Դու որ դրան մտքիցը թանես, համ քեզ լավություն արած կլինես, համ էլ մեզ բոլորիս։ Վիճոք, ես չեմ կարում Իրանին մտքից անել, ինքը օրը 24 ժամ իմ ուղեղի մեջ է, հետո ինչ որ ես չեմ բարձրաձայնում, չեմ ասում իր մասին, ինքը իմ վրեժի ծրագրերից դուրս չի եկել ու դուրս էլ չի գա կյանքում։ Ես ու Քավորը ներքին պայմանավորվածություն ունենք, ինչից ես խաբար։ Չեմ ցանկանում քեզ տեսնել։ Եկել եմ, մի հոդ չես անելու։ Երկուսից էլ հոգնել եմ, քեզնից էլ, քո ընկերոջից էլ, այլևս հույս չունեմ, թե ինչ որ բանով դուք ինձ կփորձեք օգնել, որովհետև ձեզ իմ ցավը չի հետաքրքրում։ Կարպիչին, այ ճիշտ ես ասում, չի հետաքրքրում, ու նա քեզ օգտագործում է, ու դու տեղյակ չես դրանից, որ նա քեզ օգտագործում է։ Իսկ դու ինչ ես անում, նա գոնե իր շայհայրից ելնելով ինչ որ բանով օգնում է։ Գոլոսի, ես թե Կարպիչի գովք չանես, է, ինձ էլ չբարկացնես։ Հեռացիր, որ ոչ ես բարկանամ, ոչ էլ դու, հեռացիր, որ երկուսիս էլ օգնած լինես։ Լավ, ես կհեռանամ, ինձ թվում է դու լրիվ հաշտվել ես անժելի չլինելու մտքի հետ։ Ցինիզմը իր չափն ու սահմանը ունի։ Ես շատ կարևոր հարցով եմ եկել։ Ինչ, նորից նամակ ես բերել։ Ոչ, նորից նամակ չեմ բերել, եկել եմ ասեմ, որ ես տեսել եմ մեկին, որը շատ նման է Անժելին, ավելի ճիշտ կարծում եմ, որ հենց Անժելն է։ Դու սպասի է, մի հուզվի, մի տվայտվի տենց, կարևոր բան պետք է ասեմ։ Կեր, Մանո ջան, կեր, թող հինգերորդն էլ թամանի, կեր։ Բան ու գործ չունես, նստել հաշում ես, ինչքան եմ ուտում, վարդ։ Բայ ինչ անեմ, բայ ինչ անեմ, հենա, հենա, տենում եմ, ոչ տրամադրություն ունի, ոչ տեսք ունի, մեկա, մեկա, իմ երեխեն լավ չի,
Վարդ, ախր զգում ես, որ իրան դա դուր չի գալիս, դու էլ անընդհատ այդ նույն բանը կրկնում ես։ Ազիզ, մեռնեմ արևիդ, դու ինձ կհասկացնես, մամատ տխուրա, հը։ Մամ, ինձնից պրծար անցար երեխուն։ Որովհետև ես երեխեն ձեր երկուսից ազնիվ ու պարզը, հեղավ։ Դուք ինձ անենց ինչ-որ մի բան թաքցնում եք։ Ես շատ լավ պարզ տեսնում ու հասկանում եմ, որ դուք ձեր տեղում չեք։ Հայ։ Բարյուր ձեզ, բարյուր ձեզ։ Բարև, Ազիզ, ենամ, Աղափեսենա։ Ես ժողովա, դու խես եք է ասեստը, հա, զոնքաշ մամա։ Մեր տղուս տուր էլ է։ Ենչի է տղա, էրեխետ իմ գրկում էլ իրան հեչ բաց չի զգում։ Հա բան չասի, բայց պապայի գրկում ավելի լավ կզգա, արի աղբերս, մեր տուր տիկին վարդույի, ի։ Սպարտակ, ավելի լավ մտնեցնես։ Ինչ կա եկել ես, հա, ցավը տանեմ, եկել ես աղջիկը դաստաս, հա, ասես, այդ Սպարտակից բաժանվի, ոնց որ գնաց է քեզ դավաճանելը, այդ դրան է հղիացվելը, այդ ես թող գնա, տենց է մռմռա, չէ։ Լրի ու հեռացի ես տեղից։ Անո, լերիխում բրեն։ Ինչ ասեց։ Դո հոգյայի հենը հայ չպորձես հեկյատներ հորին է, լուրջ եմ ասում ես քեզ, որովհետև միլիոն անգամ ասել եմ ու էլի կասեմ, քո սիրտը չի կարող մոր սրտի չապ ծավալ։ Ակոտ չենք։ Ինչ ես եկել։ Եկել եմ ընտանիքը ստանեմ տուն։ Ես քո ընտանիքի կազմում էլ չկա։ Գտել ես այս գժվուսնելու ձևը։ Սպո, իզուր ես եկել, հասել ես տեղ։ Կամ ավելի շուտ եթե եկել ես, կարող ես երեխուց կարոտը տառնել։ Չնայած չեմ կարծում, որ մի քանի ժամվա մեջ կկարոտե իր երեխուն։ Մի վարվի, իմ հետ սենց եմ կա։ Ես էլ քեզ խնդրում եմ, որ դու ինձ հետ սենց չվարվես։ Եթե քո մեջ գոնե մի փոքր սեր կա, ուրեմն գնա, հեռացի իմ կյանքից։ Անհնարինն ես ուզում, չես հասկանում։ Խնդրում եմ։ Էդ ես եմ քեզ խնդրում։ Ուզում ես ծնկաչոք խնդրեմ, հա, խնդրեմ, որ ներես։ Եթե ուզում ես, կարող եմ ես ծնկի գալ։ Մենակ թե գնա ես տեղից, գնա իմ կյանքից։ Չես ուզում դու դա։ Արդեն ուզում եմ, երազում եմ դրա մասին։ Ես քեզ սիրում եմ ընկա, մենք երեխա ունենք, մենք չենք կարող առանց իրար։ Երկուսս էլ կմեռնենք իրարից հեռու։ Թող մեռնեմ, բայց ես չեմ ուզում, որ ես ու դու ունենանք այն կյանքը, ինչով որ ծնողներդ են հիմա ապրում։ Ես ուզում եմ փախչեմ այս մղձավանջից, ես չեմ կարող քեզ ներել։ Ես չեմ թողնի, որ դու քեզ ու տղուս կողանաս ինձնից։ Երեխան միշտ քեզ հետ կլինի, բայց ես ոչ։ Ձերկուսը դեք պետք է, ինձ իմ ընտանիքն է պետք։ Սպո, դու մի երեխա էլ ունես, որ ինչ ես կարող անտեր թողնել։ Ես ընդամենը մի երեխա ունեմ, մի տղա, ու այդ փողոցային հետ կապ չունի վաբշե, ով ինչ ուզում ասի, ինչ ուզում համոզի, ձեր չի, ես իմ որոշումը չեմ փոխելու։ Ինչ ասեմ, ես քեզնից հեռացել եմ, արա ինչ ուզում ես, ես չեմ պատրաստվում քո մեղքերի մեջ թաթախվել, մնա քո որոշմանը անփոփոխ։ Ես քեզ սիրում եմ, դու էլ ինձ ես սիրում, մենք երեխա ունենք, մենք չենք կարա բաժանվենք, չենք կարա, հասկանում ես։ Ես էլ քեզ եմ սիրում, բայց դա էլ ոչինչ չի նշանակում, ես էլ իմ որոշումների մեջ եմ անփոփոխ մնում։ Ահ, հորս արևա, ես ես կնդաժանով,
Մի բան էլ ես։ Ես եմ դաժան, թե դու։ Արդեն որիորդ անգամ համոզվում ենք, որ մեր ճանապարհները տարբեր են։ Թոմերը մի հատ սխալարը, մի հատ։ Երևի ես կյանքում միակ տղամարդն եմ, ով իր կյանքում մի անգամ իր կնոջը դավաճանել, ով սենց պատիժ, ով սենց։ Դավաճանություն, որի արդյունքում երեխա կա։ Գիտեմ, հիմա ասելու ես, որ էլի մարդիկ կան, որ երեխաներ ունեն ու ներվում են, բայց ասեմ, որ ես այդ մարդկանցից չեմ, ես չեմ կարող քեզ ներել, որովհետև սերս այնքան շատ է, որ թույլ չի տալիս, որ քեզ ներեմ։ Բացի այդ, ես ինքնասիրություն ունեմ, ստացվում է, որ ես ինքս ինձ չեմ հարգում։ Մենք սա սենց չենք թողնի։ Էտով եղավ էս Սպարտակ կոչեցյալը, որի մեր երեխու կյանքի հետ խաղա, հա? Էտով եղավ, ինչ ես անում անո։ Նախքան ամուսնուտ շնչակտուր զանգելն ու տեղյակ պահելը, նախ մի հատ մտածի, երեխեդ երջանիկ կզգա Սպարտակից հեռու։ Ոչ, դու էլի էտ Սպարտակին ես պաշտպանում։ Չեմ պաշտպանում, ուղղակի մեր Էմիլիի երջանկության մասին եմ մտածում։ Հա, բայց դու չես համոզվում, որի մեր երեխեն դրա կողքը երջանիկ չի լինում։ Վարդ ջան, ախր Էմիլիին Սպարտակից բաժանելով ու տանել կողքը տանը պահելով, մենակ կդժբախտացնես է։ Օֆ աման աստված, աստված։ Ջան, ես հիմա գնում եմ, բայց թող քեզ չթվա, որ ասածներդ ընդունեցի, գլուխս կախ գնում եմ, չկատես բան։ Ես դու ու մեր երեխը միշտ միասին ենք լինելու, միշտ։ Ես հիմա քեզ կթողեմ ստեղ մի քանի օր հանգստացի, թուլացի, այդ հանգիստը երևի քեզ կօգնի հասկանալ, որ մենք առանց իրար ոչ մի բան ենք։ Նախ ընտրելի է իմանալ, որ ոչինչ ես, քան ինչ-որ բան, ու ապրել, ապրել ու զգալեն, ինչ որ ես եմ զգում։ Գնա այստեղից, գնա! Ու անգործ կեզ ազատություն չտաս, հա։ Ես միշտ կող գտեմ լինելու, թե կուզ են ժամանակ, երբ որ բացակ եմ, հասկացար։ Կողլում հետևից է ճուտս։ Ուղեմ երթվել, որ եկա վերեխուս լացացրեց ու գնաց։ Պատրաստումա Սաղկյանքը քեզ ու երեխուդ պահի, հա։ Դու որտեղից էր իմացել, որ Ժենիի մոտ է։ Լավ, ուրեմն սենց սպոին եմ հանդիպե, ու ինքը ասեց, որ մտադիր չի վաբշե քո երեխուն ընդունելու։ Սա նաև իր երեխան է։ Ինքը թքած ունի։ Իսկ դուք թողնելու եք, որ ինքն իր արածի համար պատասխան չտա, հա։ Ինքն էլ սիրուն դնում է իմ դեմը, ու ասում է գնա քրոջ այդ պահանջներ ներկայացրու։ Ու գիտես չէ, ես ինքս ինձ հարց եմ տալի, ովը ներիա տեղը պիտի ձեռները սենց ծալած նստեր։ Աղջիկը որյան թույլ է տալի, տղեն ամեն ինչ էլ պատրաստ է, հասկացար։ Դու ինձ ես պաշտպանում, թե իրան։ Որա սենց որ տվել եմ կցխվես ես պատին։ Սպոն պատրաստ չէ երեխուն ընդունելու։ Ու ինքն էլ այն տղեն չի, որ կանի սաղ քաղաքին պատմի, որ քո հետ հարաբերություն ունեցել, հասկացար։ Պապան շատ է բարկացած իմ վրա։ Աղջիկ, պապանս քի չի ուզում երեսը տենա։ Եթե ուզում ես քեզի տուն թողեն, գնա այդ երեխուսը ազատվի։ Պապանա դա ասե, թե դու ես այդ ուզում։ Թե ես, թե պապան։
Քանի սաղ քաղաքը արդեն չի իմացի ու սաղ քաղաքով մեզ խայտարակ չես արել, երեխուսդ ազատվի շատ շուտ։ Իսկ եթե չանեմ դա։ Կեթա Սպարտակի մոտ ու ձեր գլխի ճարեր կուսով կտենակ։ Ու մեր տան ճամփեն կմոռանաս վաբշե, հասկացա՞ր աղջի։ Հեշտ օրեն չեմ համաձայնվի։ Սպարտակի երեխուց էլ չեմ հրաժարվի։ Ինչ եք ամեն ինչ բարդացնում, արա։ Չես ամեն անգամ ստիպում մտածեմ, որ քեզ պատճառապետք, որ թռնես վրիցս։ Բայց ես չեմ ուզում, որ ես ու դու ունենաք այն կյանքը, ինչով որ ծնողներդ են հիմա ապրում։ Ես ուզում եմ փախչեմ այս մղձավանջից։ Ես չեմ կարող քեզ ներել։ Չեմ կարող չի գլխիցը թանի առանձին ապրելը։ Ես կյանքում չեմ թողի, որ դու ու տղես ինձնից հեռու ապրեք։ Չի կարա տենց բանը լինի։ Կյանքից գնովը լինի ձեզ հետ են բերել։ Մեն մերը մեր են գեղցին, արա, որ չի եք է թարենդ է։ Մի ուզածի պես աղջկան կթունավորի կտարամադրի իմ դեմ։ Հլը մի հատ քեզ հավաքի, մեծ մարդ ես, տղամարդ մարդ ես, ամուտ է։ Իմ նպատակը բարի է, ես ուզում եմ ձեզ հանդիպացնեմ այդ կնոջ հետ, որ տեսնեմ ճանաչում ես դրան, թե չէ, արդյոք դա անժելնա, թե ոչ։ Դու ինձ խելագարություն ես հասցնելու։ Լսի, չես ուզում, ես կարող եմ գնալ, ու դու մնաց տեց անորոշության մեջ։ Չեմ հասկանում, այդ ոնց է, որ դու Անժելին չես ճանաչում, իսկ ես պիտի ճանաչեմ, կամ իմ աղջիկը այդքան փոխվելա, կամ ինչի պետք է այդ աղջիկը ուրիշի անունով հանդես գար։ Միգուցե վրեժից դրդված։ Ձեր դավադրությունը բացահայտվեց։